Փոխնախագահի մակարդակով եկավ, ասեց, այս ամեն ինչ իմն է, Ադրբեջանը իմն է, Հայաստանը իմն է, այս տարածաշրջանը իմն է, 40 վերջին սերնդի կործանիչ Ադրբեջանին, մի քանի հատ հետախուզական անօթաչու թռչող սարք Հայաստանին, տեսնում եք ինչ կոնտրաստ է։ Այս մի քանի հետախուզականն է, որը բավականին թանկարժեք հետախուզական է, ես կարծում եմ Իրանի դեմ աշխատելու։ Արհեստական բանականությունն է ստուգելու։ Նիկոլ ասեց, արհեստական բանականությունը մարդ չի ստուգելու։ Այդ Ադրբեջանը լոխ է, որ արհեստական բանականություն չի օգտագործում։ Մարդ է կանգնացնում, ասում է կստուգես։ Շոշափում են խաղաղություն գիծը Երեք Փաշինյանի։ Ինքը թող գնա ինչ բան է շոշափի։ Հիմա մոդուլային ատոմական ինչի համար է ձեզ պետք։ Որ մեր հինը փոխենք նոր ժամանակակից։ Էդի դու Նիկոլին հարցու, ասա, եթե ոչ միտեղ չկա, այդ խես բերում մեր մոտ։ Խնդիրը մեր ատոմականը փակելն է։ Ով այդ խնդիրը Ով որ մոդուլայնի մասին հեքիաթներ սկսեց պատմել։ Ատոմականը փակում է ռուսներին այդ առումով դուրս է դրում, չէ՞։ Ամերիկան ասում է իշխանության վերարտադրության գինը 9 միլիարդ։ Հիմա Ռուսաստանի դեմ ինքը անում է գործեր։ Ամերիկայի հետ ընկերություն անելը չի նշանակում Ռուսաստանի դեմ։ Հարգելիս, ես Ամերիկայի հետ ընկերություն չի, դա դու Ամերիկայի տակն ես, ընկերություն չես անում։ Մենք արդեն ծայրագավառ չենք եւ կենտրոնում ենք։ Հարգելիս, դու ծայրագավառից ծնել չես դու։ Մոդուլային ատոմակայաններ, հետախուզական ԱԹՍ-ներ, միլիարդավոր դոլարների ներդրման խոստումներ։ Միացյալ Նահանգների փոխնախագահն այցելեց Երևան։ Հայտարարությունները հիմնականում տնտեսական բնույթի էին։ Բարև ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, Կիզակետում այսօր կփորձենք տողատակեր բացել։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյան, բարի գալուստ Կիզակետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Նահապետյան, եթե ընդհանուր գծերով գնահատեք հակիրճ այցը, ինչ է սա նշանակում, ինչ մեսիջներով է ըստ ձեզ եկել Վենսը, իշխանությունն ասում է, թե ինչ մեսիջներով։ Եվ արդյոք կարող ենք ասել, որ Միացյալ Նահանգները ամրապնդվում է Հայաստանում ու տարածաշրջանում, կամ արդեն ամրապնդվեց, վերջացավ։ Ինչ կարող եք։ Օրինակ կենթանական աշխարհում, երբ շունը իր տարածքը եւ ոչ միայն շունը, տարածքը նշում է, սովորաբար այդ տարածքի ամբողջ շրջակայքում հոտ է թողում, մեզի տեսքով, որ այլոք որ գան տեսնեն այնտեղ տեր կա արդեն։ Հիմա փոխնախագահի մակարդակով եկավ, ասեց, այս ամեն ինչ իմն է, Ադրբեջանը իմն է, Հայաստանը իմն է, այս տարածաշրջանը իմն է, ինչ կուզեմ կանեմ, ոնց կուզեմ կանեմ։ Իհարկե ակնհայտ էր, որ սա այսպես քարոզչական, հա, ֆոնի վրա, իսկ առարկայական կոնկրետ խիստ առաջարկներ արվել Ադրբեջանին, հիշում եք անցյալ տարի օգոստոսի 8-ին, երբ ստորագրվեց, ես կարծում եմ այդ համաձայնագիր կոչվածը սկզբունքորեն առ ոչինչ է, ի համեմատ նրա, որ Ադրբեջանից հանվեց 907 բանաձևը, ԱՄՆ-ի Ադրբեջանի միջև ռազմատեխնիկական համագործակցություն, 40 վերջին սերնդի կործանիչ Ադրբեջանին, մի քանի հատ հետախուզական անօթաչու թռչող սարք Հայաստանին, տեսնում եք ինչ կոնտրաստ է, այսպես էլ ապրում ենք, կուշտ ու երջանիկ, չաղ ու բախտավոր։ Հետախուզական ԱՏՍ-ները կիրառական չեն, ինչ ամ։ Ես չասի կիրառական, ԱՄՆ-ից զենք են։ Ես չասի կիրառական չի, ես ասի ի համեմատ 40 կործանիչի։ Այդ կործանիչը երբ է եղել, այս այցի ժամանակ։ Բա Վենսը ինչ է, բա գիտեք գնացել է մուկա տշելու Ադրբեջանում։ Ձեզ թվում է։ Բայց հրապարակային հետարություն եղավ, պարոն Նահապետյան, թե դուք այլ տվյալներից գիտեք։ Ես իմ աղբյուրներով գիտեմ, որ ընդ որում ռազմավարական գործընկերության պայմանագիր է ստորագրվել։ Դե հիմա դրա մեջ նաև ռազմական կոմպոնենտը կա եւ այդ կործանիչները, ընդ որում կործանիչների երկու մեծ խմբականակ Ադրբեջանը գնել է նաև Պակիստանից, իդեպ։ Այդ ինչի համար է գնում։ Այսինքն Հայաստանը իր մի քանի հետախուզական այդ բաներով, անօթաչուներով չեզոքացնելու է Ադրբեջանի ռազմական կործանիչների գրոհային ինքնաթիռների հարձակումը, լուրջ։ Խնդիրը հետևյալն է, այս մի քանի հետախուզականն է, որը բավականին թանկարժեք հետախուզական է, ես կարծում եմ Իրանի դեմ աշխատելու։ Այդպես, հենց այդպես։ Այսինքն մենք հետախուզելու ենք։ Մենք չէ, մենք ով։ Օրինակ Հայաստան չկա, Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությունը մենք ենք, թե մենք չենք։ Մենք չենք, չէ՞։ Վստահաբար մենք չենք։ Բայց եթե մենք չենք, օրինակ, այդ դիտորդական առաքելությանը դիվանագիտական անձեռմխելիության կարգավիճակի տրվեց Հայաստանի կողմից օրենքով ամրագրված իրավական ակտով։ Կանեք մեր ՊՆ-ին չեն տվել այդ ԱԹՍ-ները, պարոն Նահապետյան։ Ես զուգահեռում եմ, որ ՊՆ-ում
Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Բրիտանիայի քանի բարձրաստիճան սպաներ տարբեր տեղերով նստած կուրացիաներ են անում։ Գրավոր դիմեք Պապիկյան Սուրոյին։ Քանի երկրի, քանի քաղաքացի, որ վարչություններ նստած եւ ինչ գործունեությամբ զբաղված։ Պարոն Ապետյան, եթե էլի ընդհանուր ասենք, կարծիքները բաժանվում են, այս այցով Միացյալ Նահանգները ինչ մատնանշեց, իր այսպես ասենք, բառը կարող է սխալ լինի, հենման կետը գլխավոր դաշնակից է լավ տարածաշրջանում Ադրբեջանն է թե Հայաստանը, եթե երկուսի մեջ, Թուրքիայի մասին չենք խոսում, ինչ հասկացվեց ձեր կարծիքով։ Չկա այտենց հարց չկա դրած Հայաստան թե Ադրբեջան։ Հայաստանը սուբյեկտ չի։ Հայաստանը քարվանսարայ է։ Ճանապարհի վրա ընկած մի հատ տարածք կա։ Ինչ սուբյեկտ։ Ադրբեջանն է, երբ նույն Վենսը զուգահեռում է, որ կարևորում է Ալիևի անձը Էրդողանի եւ Նատանյահուի հետ հարաբերություններում։ Կա չէ լարումներ Թուրքիայի եւ Իսրայելի միջև, լուրջ լարումներ, եւ Ադրբեջանի ղեկավարի ճիշտ վարած քաղաքականությունը բերում է նրան, որ Ադրբեջանի երկրի ղեկավարը կարող է կամուրջ լինել համագործակցային Իսրայելի եւ Թուրքիայի միջև, այս է կարեւորությունը։ Հայաստանը ով։ Հայաստանը ինչ։ Հայաստանը ինքը 42 կիլոմետր տարածք է ներկայացնում Իրանի դեմ սահմանով։ Ամերիկայի համար արժեք է։ Այդ սահմանում ինքը պետք է վերահսկի, այդ սահմանը արժության դեպքում Իրանի դեմ ինքը պետք է օգտագործի։ Մի վարքան։ Երկրորդ թուրքական աշխարհը ցամաքային սեպը Հայաստանով դուրս է դրվելու։ Հիշում եք, երբ Փրփուրը Բերանին տարբեր տրամաչափի պաշտոնատարանցիկ ասում են, չէ, ինչ միջանցք, մեր սահմանապահները, մեր ուրեմն մաքսայինը եւ մեր սանիտարականը լինելու են, ստուգելու են։ Չէ, չեն լինելու։ Արհեստական բանականությունն է ստուգելու։ Նիկոլ ասեց, արհեստական բանականությունը մարդ չի ստուգելու։ Այդ Ադրբեջանը լոխ է, որ արհեստական բանականություն չի օգտագործում։ Մարդը կանգնացնում, ասում է կստուգես։ Այդ Ֆրանսիան, Բրիտանիան, Գերմանիան, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Իրանը, Չինաստանը, երկու կորեաները լոխ են, արհեստական բանականության տեղը չգիտեն, մենակ Նիկոլը գիտի, որ բերը արհեստական բանականությամբ են ստուգելու։ Փաստաթղթում, բայց գրված է, որ այս ամբողջ տարածքում լինելու է Հայաստանի իրավազորությունը, ինքնիշխանությունը եւ այլ, որը նաեւ ամերիկացի պաշտոնյաները կրկնում են։ Այդ գրած բառերը Պուստյանի засунут в одно место։ Ես ասում եմ կոնկրետ մարդ չի լինելու։ Ծառայության ներկայացուցիչ չի լինելու, վերջ։ Ուսմը գրած է։ Բայց Երևանում Մաքսյանը չի հսկելու, այն որ ասում են back office։ Ինչ։ Չէ, front office, մի հատ էլ back office։ Չէ, արհեստական բանականությունն է, մարդ չի լինելու, հարգելիս։ Տվյալներ ուր են գնալու դա է։ Ինչ կապ ունի, տվյալների մասին չի, ստուգման մասին է խոսքը, ինչ տվյալներ ուր են գնալու։ Այսինքն գալիս են մեր Մաքսային օրինակ, որտեղ տեսնում որ մարդը այն չի, իր բերը կամ ինքը եւ զբաղվում են դրանով։ Լուրջ եք ասում։ Օրինակ եմ։ Ես էլ օրինակ բերեցի 10 պետությանը անուն տվեցի, ցույց տվեք, որ մի պետություն իր սահմանը արհեստական բանականությունով է ստուգում։ Ցույց տվեք։ Փաշինյանը կարծես նշում էր երեք։ Ինչ էր նշում։ Ասում էր Էմիրություններ, Քաթար եւ մի շարք եվրոպական երկրներ, իր խոսքով։ Եվրոպական, Քաթար, Էմիրությունը։ Չէ, եւ մի շարք։ Ես 10 պետության անուն տվեցի, պատերազմող երկիր ես։ Դե պատերազմի մեջ չենք։ Չենք։ Ոնց։ Խաղաղության պայմանագիրը որ երկիրն է ուզում կնքի։ Պատերազմող երկիրը, հարգելիս։ Պատերազմող երկիրը ամեն րոպե տակ գետնի վրա պատերազմի մեջ կարա եւ չլինի։ Երեք ասում էր որը կոչվում է հրադադարի ռեժիմ։ Շոշափում են խաղաղություն գիծը երեք Փաշինյանը։ Ինքը թող գնա ինչ բան է շոշափի։ Հիմա ես ավելի լուրջ ենք խոսում։ Նորից եմ ասում, հո մենք պարզամիտ չենք, լավ իրանց չափ պարզամիտ, այդքան է պարզամիտ չենք։ Հայաստանի 3 կառույցների ներկայացուցիչները չեն դնելու սահմանին։ Անխոչնդոտ այդ տրանսպորտը մարդը գալու է գնա Հայաստանի տարածքով, ինքնիշխան տարածքով։ Քո ինքնիշխան տարածքում ուզածդ բեռը, ուզածդ մարդը տեղափոխվելու է, քեզ տալու են 3 մատի գործողություն։ Այդքան բան։ Միլիարդավոր դոլարների ներդրում 99 տարով պայմանագիր եւ ըստ Փաշինյանի դա նշանակում է, որ տեսեք Միացյալ Նահանգները առնվազն տեսնում որ 99 տարով այստեղ լինելու է ինքնիշխան եւ անկախ Հայաստան, դա վստահություն է, որ 99 տարով է արվում այս ամեն ինչը։ Պլյուս միլիարդավոր հոսքերը ներդրումների, ինչպես իրենք են ասում։ Չեք հավատում։ Օրինակ Հիտլերն ու Նապոլեոնը կողքի սենյակից ինչ էին ասում։ Համապատասխան սենյակներից չէին բղավում, ասում են ես գիժնովա, միայն պատերազմ, միայն նվաճում։ Ինչ 90 տարով։ Այդ նույն քրդերը ընդամենը այս 7 տարվա մեջ 2 անգամ Միացյալ Նահանգներից հայրական ապտակ ստացան, չէ՞։ Թուրքերի ձեռքով, թե չեղավ այդպես բան։
Թե դա հեքիաթ է։ Քրդերը պետություն չէին։ Ինչ կապ ունի ինչ էին։ Ամերիկայի խոստումը կար, գրավոր ու բանավոր։ Եվ իր զինված ուժերը կային, չէ՞ Սիրիայում, թե չկային։ Եվ ինչ քրդերի գլխին ինչ եկավ։ Մի հատ 19 թվին, մի հատ անցել տարի։ Ինչ եկավ։ Հա, այդպես։ Բայց պարոն, ես կհակադարձեմ, որ նայեք, խոշոր թիվ 1 գերտերության նախագահի ներկայությամբ ստորագրությամբ փաստաթուղթ կա 1 փոխնախագահ այդ օգոստոսի 8-ը եւ հետո արդեն Ռուբիո Միրզոյան հիմա էլ եկա փոխնախագահ այդ մակարդակով հայտարարությունները օթեն, այո։ Ես էլ ասում, զասունցի վատում ես այդ հայտարարությունները։ Հարգելիս, ուրեմն պետությունների միջև հայտարարություններով հարաբերությունները չի կարգավորում, չէ՞։ Պայմանագրերով է, չէ՞։ Կնքվեց Երևանում։ Միջուկային, խաղաղ միջուկային, այսինքն մոդուլային ատոմական։ Հիմա հարց։ Օրինակ, եթե դուք տանը ունեք 50 հատ կոստյում, 51-րդը չեք էլ ուզում գնեք, ասեք դե լավ, դե գժվեցինք 50 հատ ունեմ, 51-րդը ինչ եմ անում։ Հիմա մոդուլային ատոմական ինչի համար է ձեզ պետք։ Որ մեր հինը փոխենք նոր ժամանակակից ըստ իշխանության։ Մեր գործողը արդեն հնանում է։ Ինչ նշանակում հնանում է։ Դե արդեն ժամկետը եւ այլն։ Դե տեխնոլոգիա է, դրանք հին տեխնոլոգիաներ, ռուսականն ու չինականը հետա մնացեն։ Սա առաջադեմ է, բերում ենք առաջադեմը, որ լավ լինի։ Ամերիկան երբևիցե մոդուլային ատոմական չի կառուցել։ Գիտեք ատոմական բանա, ասենք խաշխորոված սարքել է, ատոմականն է, ճիշտ է։ Եթե դու ընդհանրապես չես ստեղծել ինչ-որ միտեղ հավանականություն կա, որ ստեղծման ժամանակ, աշխատանքի ժամանակ ինչ-որ կիքսել լինի, տեխնիկական վթարներ իհարկե կա։ Չկա, Ամերիկան չի ստեղծել, հարգելիս։ Ինչ է բերում մեր մոտ ստեղծում։ Էդի դու Նիկոլին հարցու, ասա, եթե ոչ միտեղ չկա, այդ խես բերում մեր մոտ։ Ընդ որում հիմնավորումը գիտեք որն էր Նիկոլի։ Առաջին անգամ որ տվեց հիմնավորում։ Ես եթե չեմ սխալվում, այս տաղավարից դրա մասին խոսել եմ։ Ասեց, քանի որ մոդուլայինների մեջ եթե վթար է լինում, Իրանից 150 մետր ենկոմ ռադիացիա չի լինում ու բարձ։ Անվտանգ է այսինքն։ Հա, 150 մետր հետո ռադիացիա չկա մոդուլայինով։ Ես դրա համար եմ ասում, կողքի պալատից Հիտլերն ու Նապոլեոնը բղավում են, գոռում են։ Ասում են ասին կառուցման առումով։ Ուրեմն սուտ են ասում։ Լավ, եկեք այսպես, հա, մոդուլայինները բացում եք ձեզ եւ մեզ լսողներին։ Մագատեի պաշտոնական կայքեջը, մոդուլային ատոմականը ովքեր են կառուցել, երբևիցե եւ ինչի համար է կառուցվում։ Երկու պետություն, Ռուսաստան, Չինաստան։ Ընդ որում Նիկոլը երբ որ խոսում էր մոդուլայինի մասին, ստում էր, ասում էր աշխարհում չկա երկիր, որը մոդուլային կառուցած լինի։ Սուտ։ Հիմա Ռուսաստան, Չինաստան, բայց ինչի համար է մոդուլայինը կառուցվում։ Երկրի հեռավոր վայրերում, որտեղ շատ ծախսատարա, հոսանքի, լարով եւ այլն, օրինակ ռուսները Սիբիրներում, ավելին մոդուլային կա նավի վրա, նավը կանգնած է հեռավոր արևելքում, որպես ատոմական աշխատում, ռեակտոր է աշխատում, ասենք 100 մեգավատ հզորությամբ։ Երկրորդ, արտադրական համալիրներ կան, ասենք որը 200 մեգավատ հոսանք է ուզում, փակ համալիր է։ Եվ պետք է ենթադրենք, որ այդ, ասենք ռազմարդյունաբերական համալիրի փակ գործարան է, համալիր ամբողջ, գործարանների համալիր։ Դրսից որ կապ չունենա, ինքը իր մոդուլային ատոմական ունի։ Պարզ եմ ասում։ Երրորդ, մոդուլային ատոմականները իրենք օժանդակող են, լրացնող են։ Պարզ է, չէ, այսինքն այդ կողքից ջախջին ջուր ավելացնող են։ Հիմա մեր մեծամորը ինչա, տալիս է մեր հոսանքի արտադրության 1/3-ը։ Լավ։ Ահա։ Նրանք չեն փոխարինի։ Ուրեմն այ ռուսները բազմիցս ասել են, ուզում եք մի բլոկ էլ կառուցենք։ Նորից ասացին, որ մենք պատրաստ ենք Ռոսատոմը ասած, Գալուզինը ասած, իդեպ ասացին, որ նաև հայ գործընկերների հետ շփվում են այս թեմայում։ Հայ գործընկերները ինչպես պատահեց, որ չգիտեմ, այդ հայ գործընկերներին հարցրեք, պատահել է։ Համ ամերիկյան, համ ռուսական այդ շփումն որն է այստեղ։ Որ ասում է ով մեր որտեղ է թաքնված ասեմ, այդ ժողովուրդը այդ քաղաքականությանը ձևակերպում է այսպիսի մտքով, ասում է ով մեջտեղ, մարմինը 4-ը տեղ։ Հիմա սրանք իրանց մարմինը 4-ը տեղ են դնում, բայց իրականությունը այդպես չի։ Խնդիրը մեր ատոմականը փակելն է։ Ով այդ խնդիրը Ով որ մոդուլայինի մասին հեքիաթներ սկսեց պատմել։ Բա մեր շահը մենք էլ ենք ուզում։ Մենք չկանք։ Հայաստանի Հանրապետություն չկա, այդպես սուբյեկտ չկա։ Չկա ինչ իշխանություն։ Այս իշխանությունը արտաքին կառավարման ներքո է։ Ինչի է Միացյալ Նահանգները ուզում, որ մեծամորը փակվի։ Ասեմ ձեզ,
մեծամորը տալիս է մեր հոսանքի կարիքների սպառման 1/3-ը։ Հումքը եւ սպասարկումը ովքեր են անում։ Ռուսները խնդիր կա Ռուսաստանին տնտեսապես տեղից դուրս դնել եւ Հայաստանը մտցնել Թուրքիայի տնտեսական օրբիտայի ներքո։ Կարող ասեք, չէ։ Բայց չի Թուրքիայի, դες կասեն Միացյալ Մի րոպե, Թուրքիան որտեղ Միացյալ Նահանգների տակ կնա։ Այդպես։ Հա, բայց 9 միլիարդի սարքավորումը որտեղից է գալու։ Հասնենք 9 միլիարդին կհասնենք։ Հիմա ուրեմն Հայաստանը ինչ է անում։ Ատոմականը փակում է, ռուսներին այդ առումով դուրս է դնում, չէ՞։ Թուրքիան ուզում է որ ատոմական չլինի, բազմիցս ասել է, իսկ է ուզում որ չլինի։ Դասմա վտանգ է։ Ինչին է վտանգ։ Մենք կտուժենք։ Իսկ իր մոտ որ ռուսները կառուցում են, կարող է չպայթի 5 բլոկանոց, մերը մի բլոկ է։ Նորը սա հինա։ Այդպես չի։ Ուրեմն սա լավագույններից մեկն է եղել, որը կառուցել է մասնագետ հրավիրեք կան նույնիսկ տարիքով ավակ սերնդից ողջ են։ Ես եթե պետք լինի կոորդինատոր կարող եմ թողել հրավիրեք, թող պատմեն ինչ ասելա մեր ատոմականի եզակիության առումով։ Հին ու նորը դա շորին է վերաբերվում։ Անվտանգությանն է։ Մագատեն գալիս ստուգում է, ստորագրում է, որ կաշխատի մինչև 2036-ը աշխատելու է, ճիշտ է մերը։ Մագատեն է գրել։ Ինչու՞ մագատեն է գրել տարածքային կառավարման նախարարն էլ ասաց։ Տովա տարածքային կառավարման, հա, տարածքային կառավարման նախագահը ուրիշ բան է։ Նախարարը ասում էր մենք, չգիտեմ 1000 մեգավատ հոսանք ենք արտադրել, ընդեղից է Փաշինյանը ոգևորած, ոնց ասում է, 2 ատոմականի չափով հոսանք ենք արտադրել, թեզ ուզում ասես ատոմականը ինչ է, եթե մենք այդ հոսանքը արտադրում ենք։ Ես այդ տավ եմ հիշում, դա հիմա թողենք։ Պարոն Ապետալով, արհեստական չի, եթե ոչ Ռուսաստանը, ուրեմն Թուրքիան այդ բաժանում է, չէ՞ որ երեք ԱՄՆ փոխնախագահն ասաց որ չէ, կա դա, տեսեք 9 միլիարդ են 5, հետո 4-ը, պարզա դա ամերիկան արտահան հասկացանք ինչ է, արտահանում է, բերում է դնում։ Խեն խափում, մարդկանց խեն խափում։ Բացատրվեց, հետո չգիտեմ ինչի էր այդպես եղել։ Ինձ էությունը հետաքրքիր 9 միլիարդը ամերիկյան տեխնոլոգիան է, չէ՞ գալիս, ոչ թե թուրքական։ Այս պետք չէ ամերիկյան տեխնոլոգիան, հարգելի, սի մոտ արտադրվում է հոսանքը։ Լավ, Ֆրանսիան կարող է ասես աֆրիկական գաղութային երկիր է։ Չէ։ Լուր զարգացած երկիր է, միջուկային էլ զենք ունի իդեպ։ Ավելին քան օրինակ Բրիտանիան։ Բայց եթե տենց է, Ֆրանսիան իր հոսանքի արտադրության 80%-ը եւ ավելին ատոմականներով է ստանում։ 80% աշխարհում այդ առումով եզակի պետությունն է։ Բայց խիա ռուսներին խնդրում ասում եկեք մի հատ էլ ավելի մեծ հզոր նոր հումքով, ռուսները նոր հումք են գտել։ Ուրանի եւ այլնի խառնուրդով։ Եկեք իմ մոտ կառուցեք։ Հիմա կառուցում են ռուսները։ Այսինքն ատոմականների կառուցման, սպասարկման համար ամենաառաջնակարգ դերակատարում ունի Ռուսաստանը, ոչ ԱՄՆ-ը։ Ուզում եք ավելին ասեմ, ԱՄՆ-ը չի կարողանում ուրան հարստացնել առ այսօր։ Տեղյակ եք։ Առ այսօր ԱՄՆ-ը 90-ականներին Ռուսաստանից գողացավ հարստացված ուրանի հսկայական պաշարներ, որը վերջացավ, որը օգտագործում է եւ ատոմականների քիչ հարստացումով, շատ հարստացումով, չէ 90% միջուկային զենքի համար։ Հիմա ռուսներն են հարստացած տալիս։ ԱՄՆ-ը անգամ հարստացված ուրան չունի։ Հասկանում եք դուք։ Այսինքն ինքը մոդուլային կառուցի Ամերիկան դե ռուսներից առնի։ Վառելիքը հիմա Ֆրանսիայի իվարկյան ասեմ միայն այն որ ասեմ չեն ուզում մեծամորի հիմա Ֆրանսիան ասում գաղութային երկիր չի, բայց ռուսներն է, չի ասում արի կառուցի։ Թուրքիան էլ է, չէ ռուսներն ասում արի կառուցի։ Հիմա ինչ կապ ունի, Թուրքիան խե ուզում որ փակվի, որտեվ ատոմական ունեցող երկիրը սկզբունքորեն ունի պոտենցիալ միջուկային զենք ստանալու։ Պարզ եմ ասում ձեզ, այսինքն եթե դու ցենտրիֆուգներ ունենաս, որը որ ուրեմն ուրանը հարստացնում է, եթե շատ բարձր տոկոս հարստացես, այն ինչ որ Իրանում են ուզում, հա, 95% ասենք ենթադրենք ինքը արդեն միջուկային զենքի համար որպես վառելիք է։ Դու այդքան չունես, բայց կեղտոտ բան ունես, թափոն ունես, որը իդեպ կարաս նաև հրթիռների մեջ օգտագործես։ Ինչպես ասում են նավսյակի պաժարն է։ Պարզ եմ ասում, որը դու ունես, ուրիշ տեղից էլ չես բերելու կամ գողանալու։ Բայց Թուրքիայի համար գլխացավանք չի, մի ոտատեղ երկիր մեկ էլ 5 րոպե պակաս դառնա միջուկային տերություն։ Պարոն Ապետյան, եթե գնահատենք հետվենսիան, հա, սպասումները շատ են եկավ գնաց, կամ պոստվենսիան Հայաստանը, հիմա մենք ինչ շահեցինք Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունները չէ, հենց Հայաստանի Հանրապետությունը, եթե իշխանություններն էլ ունեն, կարող եք ասել, եւ ինչ կորցրեցինք հիմա օգուտներ շատ ձեր դիտարկմամբ։
Չէ՞ որ առաջի անգամ ամեն փոխնախագահ է եկել։ Պատում էշլի։ Ուրեմն ասեմ ձեզ, խաղաղության կոմիտե չէ ստեղծվեց։ Մուտքը 1 միլիարդ։ Հիմա Ամերիկան ասում է իշխանության վերարտադրության գինը 9 միլիարդ։ Մուտքում եք, հա, մոդուլայինի համար դու չես գնալու ամերիկյան ֆիրմաներին ֆինանսավորես, որ անեն 9 միլիարդ։ 5-ը միջուկային ռեակտորը եւ սպասարկում եւ այլն, չէ, 9 միլիարդ։ Ուզում ես վերարտադրես 9 միլիարդ մուծում ես։ Պլյուս դուք էլ կռոլիկ եք իմ համար։ Հիմա վատ եղավ ռադիացիա թողես ձեր խնդիրն է։ 9 միլիարդը իշխանության գինն է, հա։ Այդ մի նախադասությամբ հետեւակի ճիշտ եմ հասկանում ձեր ասածը։ Ես տենց եմ գնահատում, որտեղ մոդուլային մեզ պետք չի 1000 տարի, բայց ամերիկան խիա ուզում ստեղ մոդուլային։ Ընդ որում, ասեմ ձեզ, կա մի կազմակերպություն, կոչվում է Առողջապահության համաշխարհային կազմակերպություն։ Եվ որ նոր վակցինաներ են ինչ որ հիվանդության դեմ ստեղծում, պետք է փորձարկեն։ Ճագարներից բացի մարդկանց վրա են, չէ՞, փորձարկում, որ տեսնեն ինչ է, լավ է, վատ է։ Հսկական մահեր կամ համաճարակ չէ, կարող է լինի։ Գիտես, որ երկրների վրա են փորձարկում։ Հետամնաց արտաքին 100% կառավարման աֆրիկական երկրների, բայց կամավորությամբ չի դա։ Բարև ձեզ։ Կամավորությամբ մեռնես, հա։ Չէ, 10,000-ը լավ, այդ հեքիաթները են կոնդնենք։ Բայց երբ որ որպես ճագար են ընտրում ինչ որ մի պետության ժողովրդի ինչ որ մի ստվար զանգվածի, չէ, 2 կոպեկ էլ փող են տալիս, ասում են դե մեռնելու ես դրանց հարազատները 2 կոպեկ փող ստանան։ Հիմա մենք ճագար ենք, ոչ թե մեզ փող են տալիս մեր վրա փորձարկման համար, հələ մի բան էլ մենք ենք ասում։ Մենք առնենք այդ դեղերը մեր վրա փորձարկենք։ Բարձր եմ ասում։ Որտեւ ատոմականների ոնց եմ ասում ատոմականների կառուցման ավանգարդում Ռուսաստանն է։ Այդ թումն է մոդուլային Չինաստանը։ Բայց Ռուսաստանը ամենաառաջնակարգն է։ ԱՄՆ-ը երբևիցե չի։ Ընդ որում ինքնարժեքն էլ բարձր է։ Իդեպ ասեմ ձեզ, ԱՄՆ-ի այդ ծրագրից հրաժարվել է նաև մոդուլայինները։ Գիտեք որն է պատճառներից մեկը։ Ինքնարժեքի բարձր լինելը, այսինքն տեխնոլոգիապես ԱՄՆ-ը դեռևս չի եկել այնտեղ, որ ինքնարժեքը, երբ որ դա կառուցում են, ցածր լինի։ Ռուսները եկել են դրան։ Գտել են, ոնց որ ասենք չիպերի արտադրությամբ, օրինակ, ԱՄՆ-ը առաջնակարգ ունի, դերակատարում, Տայվանը ունի, Ռուսաստանը հետևը։ Այսինքն ինքը դեռևս հələ ճանապարհ պետք է անցնի եւ իր արտադրությունը չիպերի շատ ավելի թանկ է, օրինակ ինքնարժեքը նստում, քան ամերիկյանը։ Բայց լավ հիշեցիք, տեսեք, Միացյալ Նահանգները կիսահաղորդիչներ, արհեստական բանականություն հստակ հայտարարվեց, որ Միացյալ Նահանգները ամեն երկրի չի թույլ տալիս իր տեխնոլոգիաները արտահանել, ամեն երկիր չի ընտրում, որ արտահանի։ Ինչ տեխնոլոգիա արտահանում։ Արհեստական բանականություն գործարաններ։ Օրինակ ինչ բան արհեստական բանականություն։ 5 միլիարդ արդեն կա։ Օրինակ ինչ բան արհեստական բանականություն։ Տեսնում ենք, մեր շրջապատում։ Ինչ է դա։ Բայց տարածաշրջանային կենտրոն ենք դառնալու։ Հարգելիս էս բաժակ արհեստական բանականություն ինչ է։ Ասեմ ինչը։ Դա տվյալների մշակման ամենակատարյալ գործիքն է։ Լավ։ Այդքան բան։ Ամենակատարյալ գործիքի կենտրոնը Հայաստանն է դառնում այս ռեգիոնում։ Լավ չի։ Մի վարքյան։ Այդ կենտրոնը կոմոդ մշակվեց, բայց քեզ այդ տվյալները կտան, կարևոր տվյալները։ 3 մատի գործողություն կստանաս, դու տվյալ կստանաս։ Մասնագետները կնստեն, փող կաշխատենք։ Ինչ փող։ Թուրքիայում էլ են աշխատում վրացի հայ կանայք պոռնկությամբ։ Մի ժամանակ հիմա ասում են բավականին քչացել, դա էլ է փող աշխատելու ձև։ Հիմա ասեմ ձեզ, այն ինչ որ դուք ասում եք, փող աշխատելու խնդիրը չի, հա։ Եթե դու քո ռազմավարական ճյուղերը փոխում ես գործընկերոջդ, խնդիրներ ես ունենալու։ Դու ում հետ։ Ասենք գործընկերոջդ։ Բայց Էրիկ Փաշինյանը ասաց, մենք Ռուսաստանի դեմ ոչինչ չենք արելու, չենք անելու, չենք կռվելու, թող մեզ դրանում չմեղադրեն, մենք նման մենք ասած Հայաստանի շահը, իհարկե առաջին Հայաստանի շահն է, բայց մենք Ռուսաստանի շահի դեմ էլ ոչինչ չենք անելու։ Ասма դու էլ ասա, լոխերը թող հավատան, դու էլ հավատա։ Մարդուն ո՞նց ես գնահատում, խոսքերով, օրինակ քայլերով, բնականաբար գործերով։ Հիմա Ռուսաստանի դեմ ինքը անում է գործեր։ Ամերիկայի հետ ընկերություն անել չի նշանակում Ռուսաստանի դեմ։ Հարգելիս, ես Ամերիկայի հետ ընկերություն չի, դա դու Ամերիկայի տակն ես, ընկերություն չես անում։ Տակն ես։ Իսկ վրայինը ինչ գործողություն կուզի կանի, սկսեք սրանից։
Քո երկիրը արտաքին կառավարման տակ է։ Դոլարը որտեղ է տվում։ Ասում են 30 տարի էլի կառավարման տակ էր ուրիշ մայրաքաղաքից, ինչ փոխվեց։ Ո՞ր մայրաքաղաքից։ Դոլարը Մոսկվայում էր տպվում։ Այն ժամանակ։ Չէ, 30 տարի Մոսկվայում էր տպվում դոլարը։ Այդ Մոսկվան էլ էր Ամերիկայի տակ 30 տարի։ Նու 30 չէ։ Մի 10 տարի, 10-15 տարի։ Ո՞վ ասում ռուսների տակ է եղել։ Ես չհասկացա։ Քո ամբողջ հանքարդյունաբերությունը Ռուսաստանն է եղել, ոսկու հանքեր ումն է եղել։ Առ այսօր։ Ոնց են գնահատում։ Քո հանքեր ումն է։ Գնահատման չափանիշը ո՞րն է։ Ինչ հեքիաթներ են պատմում։ Մի չափանիշ կա։ Հանք շահագործող ընկերությունը որտեղ է գրանցված։ Դուք ո՞ր երկրի քաղաքացի եք, ո՞ր երկրի առաջ իրավասություն ունեք, պարտականություններ։ Ազնագրում գրածա Հայաստանի զինանշանը, ենթադրենք։ Եվ գրանցման վայրը չէ գրած։ Ճիշտ է։ Ֆիզիկական անձ եք, նույն իրավաբանական անձ։ Գրանցման վայրը։ Եթե եզրափակենք լավ պարոն Ապետյան, հիմա դիտողները կնայեն, ասեն նստած մարդը փորձագետ, խելացի եւ այլն, միթե այդ թիվ 1 գերտերության հետ նման կամուրջներ հաստատելը, կապեր հաստատելը ոչ մի օգուտ այսքան այնքը կապ չի բերում Հայաստանին։ Փաշինյանին հասկացանք, ասացիք 9 միլիարդ։ Հայաստանը չի հաստատում, Հայաստանը սուբյեկտ չէ։ Դուք ձեզ մեզ բանի տեղ եք դրել։ Լուրջ եք ասում։ Մենք արդեն ծայրագավառ չենք եւ կենտրոնում ենք։ Հարգելի, դու ծայրագավառից ծնել չես դու։ Մի ժամանակ կարող է ծայրագավառեր, որտեղ բանակ ուներ, Արցախ ուներ։ Աշխարհի ուժեղներն էլ այդ երկու գործոն հետ հաշվի էին նստում։ Բայց հիմա կենտրոնում ենք ասում են։ Ինչի կենտրոնում։ Կենտրոնում ծայրագավառ։ Ինչի կենտրոնում։ Լավիշ բառա խաղա։ Էլ ինչ ածականներ գիտի Փաշինյանը։ Մեկ էլ եկեղեցուն է, որ ասում ծայրահեղ քարոզություն անում իսլամ։ Ասում պատարակի ժամանակ անթույլատրելի է դա, ով է տեսել սրբապղծություն։ Բայց ինքը օրինակ հասկանում է, որ այդ մտքերը, որ ասենք ռազմագերների մասն են, չէ՞, ենթադրենք խոսում, Արցախի մասն են, մշակութային ժառանգության, հոգևոր ժառանգության, չէ՞, Արցախում դրա մասն են, չէ՞ ասում, հոգևորականները ճիշտ է։ Դա եթե ծայրահեղականությունն է, ինքը լավ մտածի, որ այդ ծայրահեղականության վերաբերյալ անցյալ տարի Շվեյցարիայի Բեռն քաղաքում, երբ որ վեհապար հայրապետը ելույթ ունեցավ, հետո բանաձև ու հայտարարություն ընդունվեց, որի մեջ այն ինչ որ հիմա ինքը որակում է որպես իսլամ ծայրահեղականություն, ընդունվել է։ Այսինքն քրիստոնյա աշխարհը երկիր մոլորակի, դա ընդունվել է որպես իրողություններ եւ ոչ ծայրահեղականություն։ Երբ որ Փաշինյանը ասում է եկեղեցում sense բաներ են խոսում ու ծայրահեղականություն ակնհայտ է, չէ՞, ինչի մասն է խոսքը։ Ինքը ձեռնոց են հետում ամբողջ քրիստոնյա աշխարհին, այդ թվում Ռոմի Պապին, այդ թվում ուղղափառ ամենամեծ եկեղեցու հոգևոր առաջնորդին Ռուսաստանի Կիրիլ Պատրիարքին, այդ թվում նաև բողոքական մի շարք ուղղությունների ղեկավարներին, որտեվ այդ ընդունված բանաձևը անցյալ տարի Շվեյցարիայի Բեռն քաղաքում հենց դրա մասն էր խոսում։ Եվ հետեաբար, երբ որ գեղեցիկ բառեր են ասում, լավ, այսքան պարզամիտ կարելի է ալնել, 18 թվից խաբվում եք։ Մի անգամ խաբվողը, ասենք, ուշադրիչ չի, զգոն չի։ Երկրորդ անգամ, եթե նույն մարդուց խաբվում, առնվազն խաբվողը հիմար է։ Իսկ հիմարի տեղը գիտեք որտեղ է, եւ քաղաքականության եւ միջանձնային հարաբերություն, արտակնոցում, վերջում որ ջուրը քաշում են վրայից։ Վերջին հարցը մի պարզաբանով մի տեսակ ֆանտաստիկ բան ասացիք հաղորդման ընթացքում, որ այն 11 միլիոնով դրված հետախուզական ԱԹՍ-ները ոչ թե իրականում մեր պաշտպանվելու համար են, այլ Իրանի դեմ։ Չէ՞ որ Հայաստանի իշխանություններն ասում են մենք Իրանի հետ շատ լավ բարեկամական հարաբերություն ենք, բացատրում ենք մեր տեսակետը, իրենք ընդունում են այդ մեխանիզմը ո՞նց է պատկերացնում։ Ով է բացատրում։ Այս դեսպանի վերջին հայտարարությունները չեք կարդացել։ Կարդացել են։ Եվ ի՞նչ է ասում։ Հա։ Լոխ լավ է։ Լուրջ։ Հայաստանը ինչին է պետք հետախուզել Իրանը։ Ու Հայաստանին ով է հարցնում է։ Հայաստանը ով է այդտեղ։ Հայաստան դրել եք ով։ Պապիկյան Սուրոն, Փաշինյան Նիկոլը, այդ է Հայաստանը։ Լուրջ եք ասում։ Փաստացի ղեկավարում են ինչ։ Ինչ են ղեկավարում։ Երկիրը։ Գնացեք բան Իսակով Պողոտա։ ԱՄՆ դեսպանություն, տեսեք որտեղից է երկիրը ղեկավարվում։ 18 թվից եմ ասել, հանձնարարականները գալիս են դեսպանությունից։ Հարյուրավոր կետերը որպես առաջարկներ։ Դες գրենլանդական նոտայով էլ ավարտենք, շնորհակալ եմ շատ։ Հիշեցնեմ կիզակետում այսօր ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանն էր, կիզակետի թողարկումներն ուշադրել տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։